Ազգային ժողովի գլխադասային հանձնաժողովում այսօր երկրորդ ընթերցումը քննարկվեց եւ դրական եզրակացություն ստացավ տեսալսողական մեդիայի մասին օրենքում փոփոխությունների նախագիծը, որով առաջարկվում է հանրային հեռուստաընկերության մայրաքաղաքային սփռում ունեցող առաջին լրատվական ծրագիրը դարձնել համապետական։ Ըստ նախագծի, հանրայինը հեռուստատեսային եւ ռադիոհաղորդիչ ցանցին տարեկան կվճարի 64 միլիոն դրամ։ Այնուհետև հանձնաժողովի նիստում ներկայացվեց հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովի 2023 թվականի գործունեության մասին տարեկան հաղորդումը։ Հանձնաժողովի նախագահ Տիգրան Հակոբյանը հայտարարեց, ՀՌՀ վերահսկողության ներքո գործող լրատվամիջոցները 4-րդ տարին անընդմեջ աշխատել են ազատ, անկախ, առանց պետական կառույցների միջամտության։ Ինչու ենք վստահ, մենք յուրաքանչյուր տարվա ավարտին բոլոր հեռարձակողներին, բոլոր ցանցային օպերատորներին եւ բոլոր հեղինակազորված հեռուստա և ռադիոընկերություններին հարցում ենք ուղարկում գրավոր պաշտոնական, որով հետաքրում ենք, արդյոք պետության կողմից եղել է միջամտություն ձեր գործնեությանը և ստացված այդ պատասխաններում որևէ էական նշանակության բողոք, որին կարող էր հետևել մեր միջամտությունը, չկար։ Դժգոհություններ իհարկե կան, որ իշխանությունները շարժամանակ բաց չեն, որ քննադատություն կա իրենց կողմից, բայց միջամտության մասին որևէ մենք տեղեկատվություն չունենք։ Դա բնավ չի նշանակում, որ հեռարձակողները զուրկ են միջամտությունից, որովհետև բացի պետությունից նրանք կախում ունեն նաև իրենց հիմնադիրներից կամ փայատերերից, շեշտեց Հակոբյանը։ ՀՌՀ նախագահի խոսքով լրատվամիջոցներում չարության և ապատեղեկատվության նվազում է նկատվում։ Դա կարող է անզեն աչքով չերևա, որտեվ այնուամենայնիվ ընդհանրապես տեղեկատվական դաշտը բավական հագեցած է այդպիսի չարության խոսքի, ապատեղեկատվության սպառնալիքներով, սակայն մենք նկատել ենք, որ այդպիսի բացասական բովանդակությունը ավելի շատ տեղափոխվել է համացանց։ Անկախ ու թափանցիկ է գործել նաև հանձնաժողովը, նշեց Հակոբյանը, հավելեց, որոշումները մշտապես կայացվել են ինքնուրույն, առանց արտաքին միջամտության։ Իհարկե, հարաբերակումներ են լինում, ելույթներ են լինում, որտեղ մեր որոշումների անաչառությունը կասկածի տակ է արվում, սակայն խոսում են նույնիսկ իշխանությունների կողմից իջեցված քաղաքական պատվերի մասին, սակայն ևս պետք է մեկ անգամ պնդեմ, որ նրանք մեր կապարանոց են, իրականությանը չեն համապատասխանում։ ՀՌՀ նախագահն անդրադարձավ նաև տեսալսողական մեդիա ոլորտը կարգավորող օրենքներում փոփոխությունների անհրաժեշտությանը։ Մեր համար ողջունելի է տեղեկատվական դաշտի ազատականացումը, բայց սակայն նա հաճախ ստեղծում է բավականին մեծ պարտալիքներ մեր տեղեկատվական անվտանգության համար, սա մեկ, և մենք կցանկանայինք, որ սա հաշվի առնվեր, և երկրորդը դա անհավասար պայմաններ հանրային մուլտիպլեքսում գործով և հաճախականություններ գրավող հեռարձակողների և դրանից դուրս գործող ընկերությունների վերաբերյալ, որը անհավասար պայմաններ է ստեղծում և հաճախ անիմաստ է դարձնում հանրային մուլտիպլեքսում հեռարձակումը։ Հանձնաժողովի կարգավորման ներքո են 113 լիցենզավորված ընկերություններ։ Տիգրան Հակոբյանի խոսքով նախորդ տարի հարուցել են 64 վարչական վարույթ, 57-ը սեփական նախաձեռնությամբ, 7-ը վարչական բողոքների հիման վրա։ Համեմատության համար 2011-18 թվականներին այդ 7 տարվա ընթացքում հարուցվել էր ընդամենը 15 վարույթ։ Սա մեր գործի արդյունավետության մասին է, դա չի նշանակում, միանգամ էլ կրկնեմ, որ հեռուստատեսությունները սկսել են վատ աշխատել, դա նշանակում է, որ մենք ավելի արդյունավետ և ամբողջական ենք օգտագործում օրենքով սահմանված մեր համար լիազորությունները։ Վարույթ հարուցելու պատճառները բազմաթիվ են. հեղինակային իրավունքների խախտումներ, եթերում հնչող հայհոյանքներ, սարսափ կամ ակնհայտ բռնություն պարունակող հեռարձակումներ։ ՀՌՀ նախագահը նշեց, որ հանձնաժողովը մեկ տարվա ընթացքում ստացել է 111 հարցում և դիմում բողոք։ Կտրուկ աճել են նաև մեր որոշումների դատական բողոքարկումները։ Մենք 2023 թվականի ընթացքում ունեցել ենք մոտ դատական 27 վարչական գործ, օրինակ դեկտեմբերի 31-ի դրությամբ հանձնաժողովի որոշումների դեմ հայցերով 19 վարչական գործը ընթացքի մեջ է, ինչը մեզանից բավականին մեծ ռեսուրսներ է խլում։ Ես էլ այստեղ տիասեմ, որ 11-ից 18 թվական
հարուցված եղել ընդամենը 3 դատական վարույթ։ Տիգրան Հակոբյանի խոսքով այս վարույթների հետ կապված լուրջ խնդիր կա։ Լավ կլիներ, որ դրանք քննվեին արագացված կարգով։ Որպես օրինակ նշեց, հեռուստաընկերություն կա, որը փորձում է բողոքարկել իրենց 2021 թվականի անցկացրած մրցույթը, ինչը նրա ձևակերպմամբ զավեշտի է վերածվում։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Թագուի Ղազարյանը հետաքրքրվեց, արդյոք ՀՌՀ-ն պետք է Հայաստանում փակի ռուսական ալիքները։ Տիգրան Հակոբյանն այսպես արձագանքեց. Նրանք ընդհանրապես չպետք է հայտնվեին հանրային մուլտիպլեքսում, բայց եթե հայտնվել են, ես կարծում եմ, փակելու խնդիրը մի քիչ ավելի բարդ է, փակել բառը ընդհանրապես լավ չի, մենք փորձենք այնպիսի կարգավորներ գտնել, որպիսի այնպես անենք, որ այդ ալիքները, օտար երկրների ալիքները չպարտադրեն մեզ այն քաղաքական օրակարգը, որը խորթամեզ և հակասում է մեր օրենսդրությանը, այսպես ասեմ, աշխատանքները բտեան անցկացնում է, գաղտնիքներ չբացեն, բայց ինչ-որ խնդիրների շուրջ արդեն ոնց որ թե համաձայնության եկել են։ Տաթև Խաչատրյան, Լուրեր։